Ահա, վերադարձանք մեր տաղավարը անընդհատ ուզում ասել, բայց մեր ազգային ակադեմիական Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոն։ Որն է այսօր մեր տաղավարն է։ Որտեղ որ մենք հյուրընկալվել ենք եւ սիրով ուզում եմ շտապեմ ներկայացնեմ մեր հաջորդ հյուրել էլի չեմ կարողանում ասել, որտեղ հյուր չի, մի տաղանդավոր, մի շատ ընտիր անձնավորություն, ինձ շատ սիրելի ու շատ սիրված մի ընկեր Գևորգ Հակոբյանն է, Հայաստանի Հանրապետության փաստակավոր արտիստ է մեր տաղավարում, բարի լույս Գևորգ, շնորհավորում ենք քեզ, նորից մեզ քո շնորհիվ արդյունքտվելով մեր այս գեղեցիկ տոնի կապակցությամբ եւ հետաքրքիր է, մարդ մի տաղանդավոր անձնավորություն ու շատ պահանջված, որը գեր հագեցած այսպես գրաֆիկ ունի, ինչպես ստացվեց, որ դու հենց այս շրջանում ազատ էր ու այս գեղեցիկ տոնի հետ կապված դու պետք է ելույթ ունենաս այսօրվա մեր դասական հատվածում։ Ուրեմն ունեի առաջարկ մի քանի օր առաջ վերջին ներկայացում եմ երգել Ամստերդամի օպերային թատրոնում, ունեի առաջարկ երգել Պայացները եւ Կավալերիան մեկ այլ թատրոնում, բայց հիմա արդեն կնքված պայմանագիր ունեմ մի նոր դերի եւ ինչ ժամանակ էր պետք այդ դերը սարքել, դաշնակարիս հետ մի քիչ հանգիստ ժամանակ եւ մի քիչ էլ հանգստանալ, որովհետեւ ամբողջ ամառը ես ներկայացումներ եմ երգել եւ բուրըն ամառ եմ ունեցել։ Եվ այնտեղ դեռ Ամստերդամում եմ, երբ ստացա առաջարկը համերգին մասնակցելու եւ սիրով ընդունեցի, որովհետեւ եւս մեկ անգամ առիթ է հանդես գալ իմ հայ հանդիսատեսի առաջ։ Մի քանի օր առաջ էլ օպերայում, Օթելո օպերայում պետք է հանդես գա Յագոյի դերերքով, բայց այնտեղ վերջի ներկայացման ժամանակ շատ ուժեղ հիվանդացա եւ դեռ չէի ապակինվել, դրա համար հրաժարվեցի, Օթելոն չերգեցի։ Շատ դաժան վիրուս էր։ Շնորհակալություն բոլորիս։ Երբեք դու մի հիվանդացիր բոլորս պիտի առողջ լինենք։ Առիթը բաց չթողնելով այն հեռուստադիտողների համար, ովքեր մեզ նոր են միացել, պետք է հիշեցնել, որ այսօր Ազատության հրապարակում ժամը 17:00-ին ելույթ կունենա Երևան երիտասարդական նվագախումբը, որից հետո 19:00-ին ելույթ կունենա Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը, գլխավոր դիրիժոր եւ գեղարվեստական ղեկավար Սերգեյ Սմբատյանը եւ ում հետ ելույթ կունենաք նաև դուք եւ ձեր գործընկերները Լիպարիտ Ավետիսյանը, Աննա Այվազյանն ու Բելլա Ամարյանը։ Ինչպես են ընթացել ձեր փորձերը եւ ինչ ծրագիր եք այսօրվա համերգի համար նախատեսում։ Փորձը եղել է միայն 3, մենք փորձին մասնակցել ենք միայն 3, հրաշալի փորձ ենք ունեցել։ Հիմա գործընկերներս բոլորը փորձի են, ես էստեղ հրապարակում, որտեղ 3 առանց միկրոֆոնների էր, քանի որ բացօթյա է պետք է միկրոֆոններ լինեն։ Ես այդպես էլ առանց այդ միկրոֆոնները տեսնելու այսօր պետք է երգեմ, առանց լսելու իմ ձայնը այնտեղ շատ լավ փորձ ենք ունեցել եւ գեղեցիկ հայկական ծրագիր է ընտրված, բոլոր ստեղծագործությունները հայկական են, հայ կոմպոզիտորների եւ շատ գեղեցիկ ծրագիր է հրաշալի համերգ է լինելու։ Այնպես որ բաց չթողնենք այո այս բացառիկ հնարավորությունը անպայման այսօր Ազատության հրապարակում պետք է վայելել նման արտիստների ելույթները, որոնք ոչ միշտ են գերհագեցած գրաֆիկից ելնելով Հայաստանում լինում, բայց այսօր տոնական օրով նրանք այլ ելույթ ունենալու մեր համար։ Շարունակելով թեման, որն է եղել Երևանում Գևորգ, այսպես կարևոր ելույթը, որտեղ տպավորվել է քեզ մոտ։ Ինձ համար միշտ իմ կյանքի ամենակարևոր ելույթը եղել է Անուշ օպերայում Մոսիի դերը, որովհետև դա իմ առաջին դերն է եղել եւ բարեբախտաբար գլխավոր, որ ինձ ճանապարհ բացեց դեպի գլխավոր դերերի աշխարհ երևի, եթե կարելի է այսպես ասել, որովհետև Մոսիից հետո ես արդեն Դավիթ Բեկ, Արշակ, Ալեկո, մեր թատրոնում հետո արդեն արտերկրում Ինձ համար ամենապատասխանատու եւ առաջին ու մեծ քայլը եղել է Անուշ օպերայի Մոսիի դերերքը Գեգամ Գրիգորյանի բեմադրության մեջ 2004 թվականին, որի հաջորդ օր ինձ զորակոչեցին հայոց բանակը։ Երկու օր իրար վրա երկեցի, երրորդ օրը ինձ, այո, մենք միասին ենք թափվում։ Ինչևէ, բայց ինչ կարևոր ամենայն դեպս ներկայացում, էլի թեման հայկական, քո վարպետի բեմադրած ներկայացում, լուսահոգի Գեգամ Գրիգորյան, Տիգրանյան, մի խոսքով էլի մի հայկական թեմա ու կարևոր դերերքով։ Այո, հետո Արշակն էլ էր ինձ համար շատ կարևոր, որովհետև ես շատ երիտասարդ էի Արշակի դերի համար։ Իսկ հետո մեծ անակնկալ եղավ, երբ առաջնախաղի օրը եկա օպերային թատրոն եւ ասեցին Գեգամ Գրիգորյանը կանչում է իր սենյակ եւ մտնելով տեսա, որ ինքը արդեն պատրաստում է բեմ բարձրանա ու ասեց այսօր միասին ենք երգելու։
ու Տիրիթի դերը կատարեց Գեգամ Գրիգորյանը։ Ես այդ արդեն պատասխանատվությունը մի քանի անգամ ավելացրեց, որտեղ մենք փորձեր առանց իր ենք արել, որտեղ իր իսկ բեմադրությունն էր Արշակ օպերան։ Այնպես որ շատ են եղել։ Ինչպեսին է ըստ քեզ մեր հայ հանդիսատեսը։ Երևանյան ավելի շատ։ Մեր հայ հանդիսատեսը ասեմ, որ շատ մեծ սպասումներով է միշտ գալիս օպերա եւ շատ բարձր ցուցանիշներ է դնում մեր բոլորի առաջ։ Դեռ առաջին օրվանից դա զգացել եմ, այո, շատ խստապահանջ է եւ ուզում են, որ ամեն ինչ շատ լավ լինի։ Ինչը մեզ ավելի զգոն եւ արթուն է պահում, որպեսզի կարողանանք մեր մասնագիտական որակները ավելի բարձր պահենք։ Գեգամ Գրիգորյանը ասում էր, եթե այստեղ առաջինը լինես, աշխարհում առաջինը կլինես։ Ասում էի ավելի Գեգամ իրանից ոնց։ Ասում էր իմացի մենք շատ խիստ ենք ու շատ վատ ենք դատում ինքներս մեզ։ Հետո կյանքը ցույց տվեց, որ դա իրոք այդպես է։ Դու շատ լավ գիտես Ռուբեն ջան։ Համաձայն եմ բոլոր խոսքերի հետ։ Որն է Երևանում ձեր ամենասիրելի վայրը։ Իմ ամենասիրելի վայրը կոնսերվատորիայի եւ օպերայի տարածքն է, որովհետեւ այնտեղ ուսանել եմ, այստեղ աշխատել եւ բարեբախտաբար այսօր բնակվում եմ օպերայի կողքը Թումանյան փողոցում եւ շատ մոտ եմ իմ ամենասիրած վայրերին։ Ասեմ, որ երբեմն արտերկրում, երբ որ պայմանագրերս շատ երկար են լինում, իսկ նախկինում, երբ որ նոր է սկսել իմ հյուրախաղերը արտերկիր, շատ ավելի շատ էին այդ զգացողությունները լինում, նույնիսկ երազիս մեջ տեսնում էի, որ ես Երևանում քայլում եմ։ Ու ընկերոջս կամ եղբորս հետ կամ ընկերներիս հետ որ քայլում ենք, ասում եմ, ախր ես հիմա Երևանում չեմ, մենք ո՞նց ենք հիմա այստեղ քայլում։ Ասում են, չէ, Երևանում ենք, հետո տենց արտանում էի, տեսնում էի, որ երազ է։ Ազնիվ խոսք, այսպիսի բաներ շատ են եղել, ես շատ եմ սիրում եւ հենց դա էլ պատճառն է, առաջնային պատճառներից մեկն է, որ ես մեկ վայրկյան չեմ մտածել հեռանալ եւ ապրել այլ երկրում եւ այնտեղից հանդես գալ։ Եվ միշտ մեծ հպարտությամբ եմ կարդում, երբ որ բոլոր պարբերականները ներկայացումներից հետո գրում են հայր երգիչը, հայ բարիտոնը, հայ երգիչը, միշտ այդպես է սկսվում եւ ուրախ եմ, որ մնացել եմ եւ վայելում եմ եւ ապրում եմ այստեղ, աշխատում եմ արտերկրում, նաեւ այստեղ եմ աշխատում, ես իմ սիրելի օպերային թատրոնի մեներքիչն եմ արդեն 22 տարի է եւ ապրում ու վայելում եմ իմ քաղաքի, իմ ընկերների ու բարեկամների հետ։ Մենք էլ ենք շատ ուրախ, որ դու մնացել ես այստեղ ու շարունակում ես մնալ այստեղ ու ստեղծագործել նաև մեզ համար։ Գևորգ, դասական դարձած մի հատ հարց ունենք, այսօր մեր բոլոր հյուրերին սկսած քաղաքապետից տվել ենք անպայման, նաև քեզ պետք է տայինք։ 3 բառով ինչպես կբնութագրես Երևանը։ Սեր, ջերմություն, կարոտ երևի։ Սեր, ջերմություն, կարոտ։ Դե հա, Գևորգի դեպքում կարոտը կա ու կա, այդ բաղադրիչներ կա։ Ես ախր շատ հայերի եմ հանդիպում արտերկրում, ովքեր որ նույնիսկ չեն ծնվել Հայաստանում եւ բայց 1-2 անգամ լինելով Երևանում կարոտում են դրսում եւ սպասում են այն հնարավորությանը, որ եւս մեկ անգամ գան եւ այլեն մեր սիրելի ու հրաշք քաղաքը։ Քո բարեմաղթանքը։ Այո, ձեր բարեմաղթանքը Երևանցիներին։ Սիրենք մեր քաղաքը եւ իրար, որ Երևանն էլ տեսնի ու ուրախանա ծնողի պես, որ մենք բոլորս սիրով ենք լցված եւ ինքներս դեպի մեզ եւ դեպի իրեն։ Շատ բարի։ Շատ շնորհակալություն Գևորգ, քեզ լավ օրվա շարունակություն եք մաղթում, նաեւ այսօրվա ելույթի հետ կապված վստահ եմ հաջողված այսպես ելույթերին ինչպես միշտ